Humanitar kentronը շարունակում է օպերատիվ արձագանքել այն բոլոր խնդիրներին, որոնք մենք արձանագրում ենք եւ որոնք մեր կամավորները նաեւ փորձում են մեզ փոխանցել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց տեղաբաշխման, հումանիտար կարիքների շուրջ, ինչպես նաեւ մենք փորձում ենք այս փուլում այն բոլոր մարդիկ, ովքեր արդեն իսկ կեցավայրեր ունեն, լուծել իրենց զբաղվածության խնդիրները, նաև աշակերտների տեղաբաշխումը կազմակերպել հանրապետության տարբեր հանրակրթական դպրոցներում։ Ինչպես մենք նախապես ներկայացրել ենք, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց ներհոսքը խիստ նվազել է եւ մեր յուրաքանչյուր միացման ընթացքում մենք շատ չնչին թվի ավելացում ենք արձանագրում, թույլ տվեք ներկայացնել այս ժամի տվյալները եւ այսպես Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 100625 անձ է ժամանել Հայաստանի Հանրապետություն, տրանսպորտային միջոցների թիվը կազմում է 21195։ Այս ժամի դրությամբ հաշվառվածների թիվը կազմում է 91924։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ հաշվառման գործընթացը զուգահեռ իրականացվում է, եւ եթե ինչ-ինչ պատճառներով դուք նախապես ժամանելուց չեք կարողացել հաշվառվել, այս պարագայում անհրաժեշտություն կա, որպեսզի դիմեք համայնքային կենտրոններ։ Հիշեցնեմ, որ առավել քան 60 համայնքում նման կենտրոններ են գործում, պատասխանատու անձանց տվյալներով դուք կարող եք կապնվել եւ հաշվառման գործընթացն անցնել։ Այս նույնականացումը խիստ կարևոր է որը մեզ համար, որպեսի հաջորդիվ դուք ընդգրկվեք տարբեր սոցիալական ծրագրերում, որը պետությունն իրականացնում է։ Ինչպես մենք ներկայացրել ենք, արդեն իսկ մեկնարկը դրված է երկու գործընթացի։ Մեկը վերաբերում է միանվակ գումարներին, այսինքն 100,000-ական դրամներին, որոնք հատկացվելու են յուրաքանչյուր անձի, ով բռնի տեղահանվել է Լեռնային Ղարաբաղից ռազմական գործողությունների արդյունքում, և երկրորդը վերաբերում է արդեն բնակարանների վարձակալության գումարներին, այս գումարները հատկացվում են այն անձանց, որոնք չունեն հականություն Հայաստանի Հանրապետությունում, յուրաքանչյուր անձին տրամադրվում է 40,000 դրամ եւ 10,000 դրամ կոմունալ վճարների համար։ Թույլ տվեք եւս մեկ անգամ ներկայացնել քայլերի հաջորդականությունը, որն անհրաժեշտ է իրականացնել այս գումարները ստանալու համար։ Բոլոր այն անձին, ովքեր ունեն բանկային քարտային հաշվարկներ, այս պայմանությամբ որևէ գործողություն իրականացնելու անհրաժեշտություն չունեն, քանի որ նախորդին կայացած նաեւ խորհրդակցության արդյունքում աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունն ու կենտրոնական բանկը որոշակի բազաների փոխանակում են իրականացրել, եւ սրա արդյունքում, եթե դուք ունեք բանկային քարտային հաշիվներ, ապա դա կփոխանցվեն եւ մոտ ժամանակներում ձեր հասանելի գումարը, այսինքն 100,000-ական դրամները, փոխանցվելու է ձեզ։ Այս դեպքում որևէ հավելյալ գործողության անհրաժեշտություն չունեք, եթե դուք արդեն իսկ հաշվառվել եք եւ ձեր ներկայությունը արդեն իսկ հաստատված է միասնական սոցիալական ծառայություններում։ Ինչ անել այն դեպքում, եթե դուք չունեք բանկային քարտային հաշիվ։ Այս դեպքում պետք է ձեր տեղակայման բնակավայրի ամենամոտ առևտրային բանկի մասնաճյուղը այցելել և բացել բանկային հաշիվ։ Իրականում այդ գործընթացը շատ կարճ է տևում, այսօր արդեն իսկ առևտրային բանկերը բոլորը տեղեկացված են։ Ես նշեմ, որ բացառությամբ Fast Bank-ը եւ Melat Bank-ը, որոնք չունեն քարտային հաշիվներ եւ քարտեր չեն տրամադրում, մյուս բոլոր բանկեր դուք կարող եք այցելել։ Հաշվի սպասարկումը եւ հաշվի բացման այս գործընթացը անվճար է տեղի ունենում եւ հաշված ռոպեների ընթացքում։ Այո, բանկային քարտերի տրամադրումը կարող է որոշակի ժամանակ խլել, մի քանի օր, բայց նշենք, որ սա որևէ կերպ արգելք չէ, եւ եթե դուք հաշվի համար եք արդեն իսկ բացում, ձեր գումարը կփոխանցվի։ Այս գործընթացում եւս մեկ անգամ նշեմ, որ պարզեցում կա։ Այն հանգամանքում, երբ դուք արդեն բանկային հաշիվները բացում եք, կարիք չկա այդ ամենը ներկայացնել միասնական սոցիալական ծառայություն։ Արդեն բանկային հաշվարկների միջոցով եւ տեղեկատվության փոխանակման միջոցով այդ տվյալները փոխանցվելու են միասնական սոցիալական ծառայություն, որտեղ ձեր գումարները կփոխանցվեն։ Երրորդ կարևոր խնդիրը վերաբերում է այն անձանց, ովքեր ունեն անչափահաս երեխաներ, քանի որ սոցիալական աջակցությունը հատկացվում է նաև անչափահասներին, այս դեպքում անհրաժեշտություն կա, որ երեխաների մայրը միասնական սոցիալական ծառայության գրասենյակներում կամ հաստատի և կարողանա երեխայի կապը նշել ծնողի հետ, կամ սա կարելի անել ընդամենը օնլայն եղանակով։ Պետք է մուտք գործել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կայք համապատասխան բաժնում լրացնել հարթակում տվյալները երեխայի, և այս դեպքում երեխայի գումարը կփոխանցվի երեխայի մորը։ Եթե որևէ խնդիր կա, ապա այս գումարը փոխանցվում է երեխայի հորը կամ այլ ընտանիքի անդամի։
Ես նաև ցանկանում եմ նշել, որ եթե այս հարթակի գործարկման, լրացման կամ էլեկտրոնային տարբերակի հետ կապված որևէ խնդիր կա, ապա դուք կարող եք մոտենալ ցանկացած միասնական սոցիալական ծառայության գրասենյակ և տեղում կամավորները ձեզ կօգնեն այդ հարցաթերթը լրացնել և գործընթացն իրականացնել։ Եվս մեկ անգամ նշում եմ, որ սիրելի հայրենակիցներ, այս գործընթացը չափազանց կարևոր է, որպեսզի մենք նույնականացում կարողանանք իրականացնել։ Առաջին փուլով հատկացվելու են այն սոցիալական աջակցությունը, որը ենթադրում է 100 հազարական դրամ, դա միանվակ գումար է, եւ մեր հաջորդ միացումների ընթացքում նաեւ կանրադառնանք, թե ինչպես են դրամադրելու բնակարանների վարձավճարները։ Այս պայդրությամբ կարող ենք մենք արձանագրել, որ Հայաստանի տարբեր մարզերում և Երևանում բնակություն են հաստատել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձինք, և առաջնային կեցության հարցը արդեն իսկ լուծված է։ Ես ուզում եմ նշել, որ պետությունը հոգում է նաև սննդամթերքի, հիգենիկ պարագաների, որոշ դեպքում տրանսպորտային միջոցի դրամադրման խնդիրները, նաև նշեմ, որ առողջապահության ոլորտի բոլոր ծառայությունները նույնպես իրականացվում են պետական պատվերի շրջանակներում։ Տեղաբաշխումը տեղի ունենում Հայաստանի նաև մարզերում, իսկ թե ինչպիսին է իրավիճակը մարզերում, ինչ խնդիրների են բախվում և ինչպես են հյուրընկալում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին և եղբայրներին, այս պահին կտեղեկանանք խոսքը փոխանցում Հանցում եմ Արագածոտնի մարզպետ Սերգեյ Մովսիսյանին։ Համեցեք, պարոն մարզպետ։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան։ Ես կցանկանամ նշեմ, որ առաջին հանձնարարականը, որ ստացել ենք, դա եղել է վարչապետի կողմից այն հանձնարարականը, որ առաջին իսկ մեր բռնի տեղահանված քույրեր եղբայրների ժամանելու դեպքում ապահովել կեցավայրով և համապատասխան մինիմալ կարիքներն ապահովելու համար սննդով և հիգենայի պարագաներով։ Այդ փուլը կարող ենք ասել, որ արդեն անցած ենք, հիմա ժամը 16:00-ի դրությամբ Արագածոտի մարզում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված և հաշվարված անձանց թիվը 3017 է, որոնցից 478-ը տեղակայված են հյուրանոցներում, հյուրատներում, իսկ 2539 անձ տեղակայված է տներում, սեփական բնակարաններում, և ըստ համայնքների կարող եմ նշել, որ աշտարակ խոշորացված համայնքում 2305 անձ է, որից հյուրանոցներում, հյուրատներում 390 անձ, իսկ բնակարաններում, տներում 1915։ Ապարան խոշորացված համայնքում 354 անձ է, որից հյուրանոցներում, հյուրատներում 57 անձ են, իսկ բնակարաններում և սեփական տներում, այսպես ասած, 297 անձ։ Թալին խոշորացված համայնքում 264 անձ, որից հյուրանոցներում 31 անձ են, իսկ տներում 233 անձ։ Եվ Ծաղկաովիտ խոշորացված համայնքում 94 անձ, որից հյուրանոցներում, քանի որ հյուրանոց հյուրատներ չկան, 0 անձ, իսկ տներում բնակարաններում 94 անձ են։ Այս պահի դրությամբ մարզում հաշվառում անցած և տներում բնակեցված 2539 անձից 2086 անձ ստացել են սնունդ, իսկ հյուրանոցներում, հյուրատներում հիմնականում սնունդը ապահովում են հենց տվյալ տնտեսվարողը, 3 անգամ սնունդ է ապահովում, դրա համար մենք չենք անդրադառնում այդ պահով։ Դպրոց է ընդունվել 150 երեխա, տրանսպորտի հարցը կազմակերպում է կառավարությունը, այսինքն մենք վերցնում ենք երեխաներին դպրոց տեղափոխելն ու հետ տանելը կառավարությունը իր վրա է վերցնում։ Նաև կցանկանային նշել, որ տարվում են աշխատանքներ հյուրանոցներից, հյուրատներից դեպի սեփական տներ բնակեցնելու խնդիրը, որը շատ կարևոր է, և խնդրեմ մեր հայրենակիցներին այս հարցում մեզ աջակից լինել, որովհետև հետագա կանխատեսելի կյանք կառավարելու համար վստահ եմ, որ բնակարանները շատ ավելի հարմարավետ կլինեն։ Նաև կցանկանայի նշել, որ գործում է թեժ գծի հեռախոսահամար 0232-324-64 հեռախոսահամարն է, ցանկացած խնդրի դեպքում կխնդրենք զանգահարել թեժ գծի հեռախոսահամարին, և եթե կան թերություններ, հայցում ենք ոլորտ ներողամտությունը, կարճ ժամանակահատվածում մեծ քանակությամբ մարդիկ են ժամանել մարզ, և ֆիզիկապես հնարավոր չէ ամեն ինչը շատ արագ կազմակերպել, բայց ցանկացած խնդրի կարձագանքենք։ Կրկին անգամ շնորհակալություն։
Պարոն Մարզպետ, եւս մեկ հարց, ինչ խնդիրների եք բախվել մինչ այժմ, որը մարզային մակարդակում լուծելի չի դարձել։ Արդյոք այս պարագայում մենք կարող ենք ակնկալել, որ մարզում օրինակ կամ բավարար թվով թափուր բնակարաններ, ինչու՞ չէ մենք նաև քննարկել ենք, որ մարդիկ կարող է իրենց սեփական տան կամ բնակարանի մեկ սենյակը տան վարձակալության։ Նախորդին նաև վարչապետը այդ մասին խոսեց, որ կարելի է շատ արագ վերանորոգել եւ վարձակալության հասնել, այսինքն մենք հնարավորություն ունենք այն ընտանիքներին, որոնք փոքրաթիվ են, մեկ կամ երկու անձից են բաղկացած, հյուրընկալել նաև նման ընտանիքներում։ Ինչպիսի գործընթաց եւ արդյոք մարզպետարանը ինչ-որ մոնիտորինգ իրականացվում է, որպեսզի ֆիքսի թե բավարար ենթակառուցվածքներ կան թե չէ։ Շնորհակալություն, Տիկին Բաղդասարյան, դուք ճիշտ եք, այս դեպքում մարզպետարանները եւ համայնքները շատ ճկուն են գործում։ Համագործակցում ենք տարածքային կառավարման ենթակառուցների նախարարության եւ համայնքների հետ եւ օպերատիվ ձեւով բոլոր մեր գործընկերները արագ արձագանքում են եւ հիմա մենք հավաքում ենք տների բազա, որը որ արդեն ես իմ նախորդ խոսքում նշեցի, հիմնականում նախատեսված է նա համար, որպեսզի հյուրանոցները, հյուրատները թոթափենք եւ ավելի շատ բնակեցնենք բնակարանները, քանի որ բնական է, որ նախ հյուրանոցներն իրանց նորմալ կյանքը հետագայում դասավորելու համար եւ մեր բռնի տեղահանված քույրերը, եղբայրները ավելի կանխատեսելի կյանք կունենան տներում, այդ աշխատանքը կատարվում է, հենց հիմա էլ այդ տրավային աշխատում, առաջի փուլը համարվում է անցած, հիմա միջնաժամկետ ծրագրերի մասին է խոսքը գնում, իսկ միջնաժամկետ ծրագրերի մեջ առաջնայինը հենց բնակեցման եւ աշխատանքի խնդիրների լուծման հարցն է։ Մենք շատ քույրեր եւ եղբայրներ ունենք, ովքեր ունեն մասնագիտական կրթություն, հանձնարականը մեզ տրված է այնպես, որ անհատապես բոլորի ինֆորմացիան ստանանք եւ ըստ մասնագիտության փորձենք աշխատանքով ապահովենք եւ կարճ ժամանակահատվածում վստահ եմ մարդիկ աշխատելով ոչ միայն գլուց են իրենց կենցաղային եւ հարցերը, այլ նաեւ ավելացված արժեք ստեղծեն Հայաստանի Հանրապետության համար։ Շատ կարևոր դիտարկում եմ, որովհետեւ այս փուլում արդեն միջնաժամկետում երբ պետությունը հատկացնում է մինչեւ 6 ամսվա վարձավճարը, մարդիկ արդեն որոշակի պլանավորում կարող են անել եւ հասկանալ, թե որ մարզում տեղակայվել, հաշվի առնելով, որ կախված աշխարհագրությունից նաեւ բնակարանների վարձավճարներն են տարբեր, եւ մենք պարբերաբար մեր եթերում, առավելապես մեր ուղիղ միացումների ժամը 12-ի եթերում մշտապես կներկայացնենք այն թափուր աշխատատեղերը, որոնք առկա են ինչպես պետական, այնպես մասնավոր սեկտորում, եւ դուք կարողանաք որոշակիորեն աշխարհագրություն նշել եւ ճշտել ու ըստ այդմ պլանավորել ձեր հետագա կեցության խնդիրը։ Ես նաեւ ներկայացնեմ, որ եւ առողջապահության նախարարությունը եւ կրթության, գիտության, սպորտի ի մշակույթի նախարարությունը արդեն իսկ հրապարակել է թափուր աշխատատեղերի ցանկը։ Հիշեցնեմ, որ առողջապահության նախարարության թեժ գծի համարն է 8003, իսկ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունից տվյալներ ստանալու համար կարող եք զանգահարել 010-599-600 համարով։ Ես մեր թողարկման մեջ վերջում եւս մեկ անգամ նշեմ, որ այս ժամի դրությամբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց թիվը, որոնք ժամանել են Հայաստանի Հանրապետություն, կազմում է 100625։ Մեր հաջորդ հանդիպումը ժամը 20:00-ը։ Մինչ այդ ժամ